Շնորհակալություն, հարգելի կառավարության գործընկերներ, պարոն վարչապետ, շնորհակալություն այսօրվա հանգամանալից ելույթի համար եւ պատասխանների։ Հարցս վերաբերում է կառավարության ծրագրի կատարման զեկույցից ճանապարհներ տրանսպորտ հատվածին։ Մասնավորապես այստեղ ասվում է, որ զգալի համալիր աշխատանքներ են կատարվում միջմարզային եւ ներմարզային տրանսպորտի զարգացման ուղղությամբ եւ քանի որ հանրային այս ենթակառուցվածքը շատ կարևոր է բազմաթիվ առումներով, այդ թվում նաև զբոսաշրջության զարգացման համար, կխնդրեի մանրամասնել, թե ինչ փուլում են գտնվում այս պահին կատարման աշխատանքները եւ ինչ արդյունքներ կարող եք ակնկալել որոշակի ժամանակահատվածի համար, մինչեւ այս տարվա վերջ կամ 2021 թվականները, միգուցե ասել, թե որ փուլերը ավարտված կլինեն նշվածներից կամ նշել մարզեր կամ ուղություններ։ Շնորհակալություն։ Տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյան։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն երկու բանկա, որի ուղղությամբ հիմա մենք շարժվում ենք եւ զուգահեռ ենք անում, որովհետեւ ոլորտը չափից դուրս անխնամ վիճակում է եւ հետեւողական չի եղել նախկին կառավարությունը, այսպես կարող եմ ասել, որպեսզի պատշաճ մակարդակի բերվի տրանսպորտային համակարգը։ Այնուամենայնիվ վերջին տարվա ընթացքում կամ տարիներին մշակվել է որոշ չափով մշակվել է կենտրոնական տրանսպորտային համակարգի անցնելու հարցը, որը ըստ էության չի իրագործվել եւ հիմա երկու մասը, հա, առաջինը դա փուլ առ փուլ անցումն է, անցում կատարելն է ավելի նորմալ պրոֆեսիոնալ տրանսպորտային ցանցին, որը իրենից ենթադրում է տեխնոլոգիաներով հագեցնել ներկա եղած ցանցի տրանսպորտի մեքենաները, որոնք սպասարկվում են, դա է տեղորոշման, ուրեմն սարքերի տեղադրումը, կշերքների տեղադրումը, որը թույլ կտա ուղևորահոսքերը չափել եւ հասկանալ, թե ինչ ինտենսիվությամբ, գիտեք, բողոքների մեծ մասը նաեւ նրա մասին է, որ չվացուցակին չեն հետևում եւ սպասում են, որ մարդիկ լցվեն, հետո շարժվեն եւ բազմաբնույթ այսպիսի հարցեր, սկսած վարորդի ծխելուց միջև ուշացումները եւ ոչ հետեւականությունը, այս ամենը իրականում վերահսկել է միայն տեսչության ուժերով կամ մարդկանց նստեցնելը, որ միջև վերջ գնա գա եւ այլն, որը կիրառվել է այս էության միջև հիմա, անհնարին խնդիր է, կարելի ասել, կամ անհնարինին մոտ, եւ դրա վերահսկողությունը այս պահին նույնիսկ տրանսպորտի նախարարությունը չի էլ անում, դա անում է տեսչական մարմինը, որ առանձնացված է, նախորդ տարի առանձնացվել է նախարարությունից։ Այնուամենայնիվ մենք հիմա գնում ենք երկու ճանապարհով, առաջինը ամբողջական ուղևորահոսքերի չափման համար ծրագրային միջոցներ մշակվում, որը պատրաստ կլինի առաջիկա եռամսյակում, որը հնարավորություն կտա եղած տվյալները համադրել նաև նոր տվյալների հետ եւ հասկանալ, թե որ ուղղությամբ, ինչ ինտենսիվությամբ, ինչ քանակի մարդիկ են ուղևորահոսք ապահովում, որի արդյունքում հնարավոր կլինի մոդելավորել եւ հասկանալ, թե ինչ չափի տեսակի ավտոբուսներով, որտեղ պլանավորվում է 3 տեսակի ավտոբուս ունենալ, որ մարզերից ինչ ինտենսիվությամբ, որ ուղություններով պետք է ուղևորափոխադրումները իրականացվեն, եւ դա որպես պրոյեկտ հնարավոր լինի ներդրումային դիտարկել եւ նաեւ գործընկերների հրավիրել, եւ դրան զուգահեռ նաեւ հիմա բանակցություններ են տալվում գործընկերների հետ հասկանալու համար, թե ովքեր են, որ ներդրումային ծրագրով կարող են գալ եւ մասնակցել։ Քանի որ շատ կարճ մնաց, նաև ավելացնեմ, որ նախատեսվում է նաև, որ այդպիսի լայնածավալ ծրագրի իրականացման դեպքում մենք կարողանանք այստեղ բերել եւ հավաքել այդ ավտոբուսները կամ տրանսպորտային միջոցները, որոնք հետո ներդրվելու են այդ ուղևորացանցում։ Շնորհակալություն, քանի որ արդեն պատասխանի մեջ նշեցիք ներդրումային հնարավորությունների մասին, հարցս նաև դրա համար էր, որպեսզի հասկանամ, թե ինչ ժամանակահատվածում կլինի, որովհետև կա հետաքրքրություն ներկայացնելու փաթեթներ եւ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք ամբողջական ինֆորմացիա, այսինքն որպեսզի քարտեզագրումը արված լինի, մոդելավորումը, երթուղիների հստակ ուղղությունները, որպեսզի հնարավոր լինի ներկայացնել պոտենցիալ ներդրողին ամբողջական փաթեթ։ Շատ լավ, քիչ առաջ փոխվարչապետ Ավինյանը նաև ինձ հուշեց, որ մենք ունենք 65 միլիոն
դոլար միջոցներ գործընկերների հետ հենց տուրիստական ենթակառուցվածքների եւ ուղությունների զարգացման համար եւ կարծում եմ որ դա առաջիկա 2 տարիների հա 1-2 տարիների ներդրումային ծրագիր է որը հնարավորություն կտա այդ տուրիստական ենթակառուցվածքները ներառյալ նաեւ տրանսպորտային ուղությունները բերել այնպիսի վիճակի որ մենք ունենանք որ տուրիստները չկորեն, այսպես ասած, ճանապարհներին եւ որակյալ կարողանան իրենց հանգիստը վայելել Հայաստանում։ Շնորհակալություն։